Ես կարդալու եմ Հուդայի թղթից, սա մեր բնաբանն է, որը տարբեր տեղերում խոսվել է նաև Էջմիածինում, երիտասարդականին, բայց հիմա քանի որ ճամբարում հնարավորություն ունենք ավելի մանրամասը ճաշակելու, ուրեմն քո սրտի մեջ մի ասա, որ ես գիտեմ, դու հաց կեր, որ միշտ ասես, գա սեղանի շուրջը նստես, հացը դրած է սեղանին, դու նստես ու այնտեղ սեղանի շուրջն ասես, հաց ես գիտեմ ինչ բան է, մի 1000 անգամ ասես, կկշտանաս, ուրեմն հացը մի ասա գիտեմ, հացը ճաշակիր։ Եվ կարդում եմ 20-րդ համարը, մի գլուխ է Հուդայի թուղթը, եւ այսպես է ասում. բայց դուք սիրելիներ, արդեն սրանք վերաբերվում են, սա վերաբերվում է Աստծո խոսքի համար կռվողներին, որ նրանք աղոթքով պայքարում են Աստծո խոսքով, որ Աստծո խոսքը իրանց մեջ բարձրանա ու փառավորը լա։ Եվ Սուրբ Հոգին մենք Հուդայի ձեռքերից չենք ընդունում սա, մենք ընդունում ենք Սուրբ Հոգու ձեռքերից, Հուդան միջոցն էր, որպես առաքյալ այդ գործի համար, եւ ինչ է ասում Սուրբ Հոգին, բայց դուք սիրելիներ, անձերնից շինելով ձեր ամենասուրբ հավատքին վրա եւ Սուրբ Հոգիով աղոթք անելով։ Սիրելիներ, ձեր անձերը շինեք։ Ուրեմն հոգեվոր կյանքը կառույց է։ Հոգեվոր կյանքը այդպես ինչ-որ պահեր չէ, որ այդ պահը, այդ վարկյանը դու զգացիր, վայելեցիր, օ, հալելույա, այսօր պաշտամունքը լավ էր։ Հոգևոր կյանքը կառույց է։ Մարդիկ, հոգևոր մարդիկ ապրում են իրանց ներսի հավատքի կառույցով, այդ պահերով չեն ապրում։ Այդ պահերը լավ է, դա ուղղակի դա քարի վրա պետք է մեր մեջ դրվի եւ կառույց դառնա։ Ովքեր որ միայն այդ պահերով են ապրել, ուրախացել։ Եղբայր ջան, ես Տիրոջ ներկայությունը զգում էի, մի շաբաթա չեմ զգում, աղոթք արեք ես էլ զգամ։ Այդ պահով է ուրախանում։ Այդ պահը չկա քանդվել է այդ մարդը։ Հոգևոր մեռած վիճակ։ Ուրեմն կառույց չունես դու, քույրիկ ջան, եղբայր ջան։ Ուրեմն էլ մի փնտրի այդ պահերով ապրել։ Այդ պահերը Տերն է որոշում, որ պահին քո հետ ինչ պետք է կատարի։ Բայց դու քո անձը շինեք, այսինքն կառուցեք։ Ուրեմն հոգևոր կյանքը կառույց է։ Ամենասուրբ հավատքի վրա, այսինքն հավատքի կառույց է, որ անձը այդ պահերով չի ապրում, այդ պահերի վրա չի վարժված։ Մենք բոլորս էլ անցել ենք այդ պահերով։ Ես հիշում եմ, երբ որ ես նոր հոգի էի, սիրելիներ, ես հիմնականում այն տեղերում էի, այն եղբայր քույրերի մոտ էի, որոնք տեսնող էին եւ մարգարեանում էին։ Ոնց որ իմ անձը դրանց վրա էր կառուցվում։ Ուշադիր լսեք, ես չեմ ասում տեսիլք ու մարգարեություն պետք չի եկեղեցու, բայց դրա վրա կառուցել չի կարելի։ Դրանք պետք են, բայց կառույցը դա չի։ Ստե չի գրած մարգարեության վրա կառուցվել։ Գրածա որ մարգարեությունը շինության համար է, բայց կառույցը լինի հավատքի վրա։ Եվ այդպիսիները նաև ծածկվում են եղբայրության աչքերից, որովհետև եկեղեցին շատերին արգելում է, նրանք ծածուկ գործում են, եւ կային այդպես անձիկ, որ ասում են հանգարց եղբայրները չիմանան մենք որտեղ ենք, եւ ինչ եղավ, ովքեր եկան, ովքեր գնացին։ Ես էլ հավատարիմ այդպես, հետո սիրելիներ, զգացի, որ այդ ինձ կյանք չի տալիս։ Եվ հետո Սուրբ Հոգին սկսեց աշխատանք տանել տարբեր միջոցներով, որ դու դրա կարիքը չունես, դու ուրիշ բանի կարիք ունես։ Ես ընդ էի, որտեղ աղոթում էին հրաշքներ էր ելնում, բժշկություններ էր ելնում, սիրելիներ։ Եվ ես էլ էի աղոթում, Սուրբ Հոգին գործում էր, բայց վերջում ես տեսնում եմ, որ իմ ներսը դատարկ է։ Իմ ներսում հաղթություն չունեմ ես։ Իմ ներսում իմ ցանկությունները ավելի մարմնի ցանկությունները իշխում են, քան թե ճշմարտությունը։ Եվ բոլոր հրաշքներից, զորություններից հետո, որ շատերը ուրախացած էին տուն գնում, ես ներքին սենակում
տառապում է եւ ասում է Հիսուս ջան, բա ինձ է պետք է բժշկես։ Ես ֆիզիկական բժշկվելու կարիք չունեմ, բայց ես հոգեվոր բժշկության կարիք ունեմ։ Այդ պահերով ուրախանում էի, բայց այդ պահերը որ անցնում էին, ես տենում էի, որ իմ ամբողջ ներսը քաոս է հոգեվոր։ Եվ կառույց չկա, հենարան չկա, այն վաղ չի հասկանում, որ կառույց է պետք։ Այն վաղ տեսնում է, որ ես լրիվ մեռած վիճակ է, եւ մեղքը իշխում է ինձ, եւ մեղքի ցանկությունները մատերի վրա խաղացնում են ինձ, եւ ես հաղթություն չունեմ։ Եվ կամաց Աստծո հոգին բերեց այդ շինարարությանը, որ մեր անձերը կառուցվի հավատքի վրա։ Իսկ հավատքը Աստծո խոսքից առանձին չի։ Հավատքը հենց Աստծո խոսքն է։ Այն սերմը, որ քո ներսիդին է։ Հիմա ես ուզում եմ բոլորիդ Տիրոջ հոգիով ցույց տալ ավետարանով, սիրելիներ։ Մարդը տեսնում է իր մեջ ինչ կա, հաճախակի մարդը վկայում է, որ իր մեջ ինչ մեղքի տեսակներ կան, նախանձություն կա, հպարտություն կա եւ այլն ինչ ցանկություններ խոստովանում է, բայց ասում եմ ձեզ Հիսուսի անունով, բացի այդ հին մարդից դուք ուշադիր նայեք, ձեր մեջ մանանեխի հատը կա։ Այս բարի սերմը պստիկ է, ոնց որ չերևացող, բայց ձեր մեջ է։ Ընդունեք, սիրելիներ, ընդունեք։ Ես նայում եմ շատերը ապշած նայում են ինձ զարմացած։ Ընդունի, դա քո մեջ է։ Ոմանք վախենում են ընդունեն, ասում են ախր ես մաքուր չեմ, ես հələ չեմ սրբացել։ Ոնց կարող է։ Այո, դա Աստծո պարգևն է։ Եվ Աստված գիտես ինչ է քեզ նվիրել։ Ոչ թե մի հատ խնդրի լուծում, կամ մի հատ բժշկություն, կամ գործերի հաջողություն, դա ամբողջ աշխարհին է տալի Աստված։ Անհավատներին էլ է դա տալի։ Աստված երկրի թագավորությունը խոսքի տեսքով, սերմի տեսքով նվիրել է, դրել է քո մեջ։ Փառք Հիսուսի դրա համար։ Ես նորից այդպես շոշափում եմ իմ մեջ, փառք եմ տալի Հիսուսին։ Միացեք այդ փառքերին, սիրելիներ։ Դու տկար ես, աճելու շատ տեղ ունես, մաքրվելու շատ տեղ ունես, բայց քո մեջ Աստծուց պարգև կա։ Այդ պարգևը բոլորին անխտիր է տալիս Աստված։ Կարող է մինչև քո կյանքի վերջ դու մարգարեության պարգև չունենաս, բայց խոսքի պարգև այդ նվերը բոլորին է տրվում։ Ալելույա։ Սատանան չի ուզում, որ դու դա տեսնես։ Նա միայն ցույց է տալիս հին մարդը, նա միայն ցույց է տալիս մեղքը, նա միայն ցույց է տալիս մարմնավորը, նա Աստծո խոսքը ասում է գործ չունես, դա մի անկյուն տար պահի, դա սուրբ է, դու իրավունք չունես անգամ նրան կպնելու, հետո վերջում Հիսուսը գքա իր նվերը կտաս իրան, կասե շատ շնորհակալ եմ։ Բայց Հիսուսը այդպիսին ծառային ասեց, որ ծույլ չար եւ ծույլ ծառա։ Ես դա դրել էի քո մեջ, որ այդ սերմը աշխատի եւ պտուղ բերի։ Ես էլ վախեցա, որտեղ դու շատ խիստ բարդ ես, պահել եմ։ Ուրեմն սիրելիներ, այդ սերմը Աստված ինչի համար է դրել քո մեջ։ Քո ինչ հարց ես ուզում լուծվի։ Այդ եկել է որ լուծի այդ հարցերը։ Մենքան պստիկ է, որ դու ասում ես, ինչ կարա անի։ Հեսի ախր շատ մեծ զորություն է պետք։ Ես էլ եմ այդպես մտածել։ Այս մանանեխի հատը սերմերի ամենապստիկն է։ Սիրելիներ, բայց նա երբ որ մեծանում է, այսինքն երբ որ նա բարձրանում է, առաջանում է, աղոտ կարեք, որ նա առաջանա բոլոր խոտեղեններից, բոլոր խնդիրներից, բոլոր գողյատներից, բոլոր սատանայի հնարքներից ամենաբարձրն է։ Դու տեսնում ես նրա իշխանությունը եւ փառավորում ես Տիրոջ անունը։ Եվ նա Աստծո կամքը կատարում է քո մեջ։ Եվ Աստված ուզում է քեզ մաքրել, բժշկել,
ազատ անել, սա է Աստծո կամքը։ Եվ նա փառավորվում է քո կյանքի մեջ, եւ դու փառավորում ես նրան, որտեղ նա է արժանի փառքերի։ Եվ այդ խոսքը ինքը Հիսուսն է, Հիսուսից առանձին մի տեսեք Հիսուսը երկնքում խոսքը ձեր մեջ, նա Հիսուսն է, խոսքով է հայտնվել քո մեջ, Սուրբ Հոգու ձեռքով։ Դրա համար Սուրբ Հոգին խոսքն է փառավորում, որտեղ խոսքը լոկ խոսք չի, խոսքը Հիսուսն է։ Ոչ եք մոռանա։ Ուրեմն Աստված քեզ սովորական նվեր չի տվել, սիրելն է, իր որդուն է դրել քո մեջ։ Հենց խոսքը որդին խոսքի տեսքով մարմնացել է խոսքով։ Եղբայրներ, քույրեր, եւ Սուրբ Գիրքն ասում է, որ այդ հավատքի վրա շինի քո անձը։ Ուղղակի ես ուզում եմ մի երկու օրինակով ցույց տալ ձեզ, որտեվ մեր ժամանակը վերջացել է, բայց որ գործը շարունակվում է, այդ երկու տեղը ցույց եմ տալ։ Ինչ է նշանակում կառույց։ Եվ ինչ է նշանակում ուղղակի ինչ-որ օրհնություններով ապրել, ինչ-որ պահերով ապրել, ինչ-որ զգացմունքներով ապրել, ինչ-որ Սուրբ Հոգու հրաշքներով ապրել, դրանք տարբեր բաներ են։ Ուրեմն երկու օրինակ կա, մենք այդ մասին ասել ենք, ուրեմն Ծննդոց գրքից Հովսեփի օրինակը պետք է հիշեցնեմ, դու գիտեք Հովսեփ ով էր, որպեսզի բոլորը չկարդամ Աստվածաշնչից։ Հակոբը 12 որդի ուներ, որից մեկը Հովսեփն էր։ Եվ ես չգիտեմ, դուք նկատել եք, երբ որ եղբայրները քարոզել են կամ կարդացել եք, որ տարբերությունը որն էր Հովսեփի ու մյուս եղբայրների իրանց հորտան մեջ։ Եթե դուք նկատել եք, Հովսեփը ավելի հոգևոր դաշտում էր։ Իսկ իր եղբայրները թեկուզելի Աբրահամի սերունդ էին, Հակոբի որդիներն էին, բայց նրանք մարմնավոր հավատացյալներ էին, այդ խորհուրդն է։ Եվ նրանք Հակոբի մոտ, իրենց հոր մոտ, իրանց շատ պարկեշտ հավատացյալ էին ցույց տալի, բայց դրանից հետո մարմնավոր բաներ էին անում։ Եվ Հովսեփը այդ բոլորը բերում հորը տեղյակ էր պահում։ Դրա համար Հովսեփին նրանք չէին սիրում, որտեղ Հովսեփը իրանց մարմնավոր չարությունների չէր միաբանվում։ Հովսեփը կառուցվում էր հոգևոր դաշտում։ Հովսեփը Հակոբի ոտքերի տակ էր մեծանում։ Ոչ թե միայն ծառայում էր որպես հայր, այլ նա Հակոբի հետ շփվում էր որպես Աստծո մարդ։ Ոչ թե որպես հայր։ Նա որպես հայր շփվում էր եւ ծառայում էր, բայց նա շփվում էր նաև որպես Աստծո մարդ։ Եվ բնականից Հակոբը փոխանցում էր այդ հավատքը Հովսեփի մեջ։ Եվ Հովսեփի մեջ կառուցվեց։ Եվ նա Աստծուն սիրեց, դրա համար Սուրբ Հոգին իջել էր Հովսեփի վրա։ Սրտեր քննողը տեսնում է ով է իրոցյալը։ Աստված տեսնում է ում հետ կարելի է գործ բռնել։ Ով է վստահելի, ով է հավատարիմ։ Աստված կարող է քեզ շատ օրհնի, բայց քո հետ գործ չբռնի, որովհետև դու վստահելի մարդ ես իր համար։ Որովհետև դու հավատարիմ, կայուն ես, հաստատուն ես։ Դու հաստատ հավատ չունես, քո այոն այո, ոչը ոչ չի։ Քեզ կօրհնի, անհավատներն էլ է օրհնում։ Ամբողջ աշխարհը ապրում է Աստծո օրհնությունով, ձեզ թվում է իրանց շնորհքով են ապրում։ Հիմա որ Աստված արևը չծագեցնի, սաղ կչորանա, կհոտի կթափի, մարդիկ է սովից կմեռնա։ Ուրեմն Աստված բոլորին է օրհնում։ Բայց իրեն վստահելի մարդկանց հետ Աստված գործ է բռնում։ Օրինակ Հովսեփի հետ գործ բռնեց։ Այն մնացածին էլ օրհնեց։ Ողորմություն արեց, բայց Հովսեփի հետ գործ բռնեց։ Որտեվ Հովսեփը իր անձը շինում էր ոչ թե մարմնավոր ավազի վրա, այլ շինում էր ամենասուրբ հավատքի վրա։ Սիրելիներ, եւ երբ որ եկավ փորձության ժամանակը, արդեն չկար այդ պահերը, չկար Հակոբը, չկար Աստծո մարդը, չկար մարգարեության հոգին, չկար այդ կերակուրը, ինքը Եգիպտոսում ստրուկ էր։ Մի հատ հավատացյալ կողքը չկար։
հոգևոր դաշտ չկա, լրիվ մարմնավոր է։ Այսօր մի ժամ շատ հավատացյալներ, մի ժամ շատ չեմ ասում, մարմնավոր դաշտի մեջ մնացին, շարքից դուրս են գալի։ Գնում եմ 2 ժամ աշխատում եմ, շարքից դուրս եկած գալիս եմ։ Շատ երիտասարդներ աշխատում են, սովորում են։ Շարքից դուրս են գալի արդեն, որտեղ կառույց չունես։ Դու ինչ-որ պահերով ես ուրախացել, բայց կառույց չի գնացել մեջդ։ Դրա համար սատանան մի փոքր գայթակղություն, մի փոքր հալածանք, մի փոքր մեղքի զվարճություն, հերվից չել խոստանում, որ քեզ կտա, հերվից ուծա տալի։ Եվ մարդը արդեն հեռանում է Աստծուց։ Կառույց չկա։ Աշխարհը քեզ բռնում է, որտեղ կառույց չունես։ Հիմա Հովսեփը մարմնավոր դաշտի մեջ ենել լրիվ կռապաշտ երկիր, Եգիպտոս, սիրելիներ, եւ այդ բոլորը բավական չէ։ Դու գիտեք, որ այդ տանտիրոջ կինը, որ աչքեր ուներ Հովսեփի վրա, նա նաեւ առաջարկություն արեց Հովսեփին։ Եվ Հովսեփը կայնել էր մի մեծ փաստի առաջ, երիտասարդ է, մարմնի օրենքները մեռած չեն, բոլոր մարմնի օրենքները գործում են, կողքը մի հատ եղբայր չկա, որ իրան ասի Հովսեփ, չի կարելի, Հակոբը չկա, բայց ինչ կա Հովսեփի մեջ։ Ձեր անձերը շինեք, այդ կառույցն եմ ուզում տեսնեք։ Ես Աստծո խոսքով ցույց եմ տալի հիմա։ Ես կարդում եմ այդ պահը, որ դուք տեսնեք։ Ոչ թե մենակ լսեք, այլ տեսեք։ 39-րդ գլուխ Ծննդոց 7-րդ խոսքից կարդում եմ։ Ու եղավ, որ այս բաներին ետքը անոր տերոջը կինը աչք տնկեց Հովսեփի վրա ու սա Պարկեինցի հետ։ Բայց Անիկա, այսինքն Հովսեփը, տեսեք ինչ այս բառի վրա ուշադրություն դարձրեք։ Չհաճեցավ։ Սա այ հրաշքը սա է, այ կառույցը սա է, հավատքը սա է, սիրելիներ։ Ստե հավատք բառ չկա գրած, բայց հավատքը տեսեք։ Բայց Անիկա չհաճեցավ։ Ու իր տիրոջ կնոջը սավ։ Դե մնացած չեմ ուզում կարդամ։ Մերժում է Հովսեփը։ Հովսեփը չհաճեցավ, հավատքը տեսեք։ Ամբողջ աշխարհը գերի է մարմնին։ Մանավանդ երիտասարդությունը։ Այս մեղքի ստրուկներն են։ Եվ այս մեղքի պղծությունը օրեցօր բազմապատկվում է երկրի վրա, բայց ահա մի երիտասարդ մոտավորապես 30 տարեկանի չափ էր Հովսեփի հետ պահերին, մոտավորապես երևի այդքան էլ չկար։ Ճիշտ ժամանակն է կարծես մարմնավոր մտքով ասելով կյանք անելու ժամանակն է, ինչպես այսօր շատերն ասում են դեռ երիտասարդ եմ, պետք է կյանք անեմ, բայց մարդկանց հասկացած կյանքը Հովսեփին հաճելի չէ։ Հովսեփն ասում է հաճելի չի ինձ, չհաճեցավ։ Ինչ կար Հովսեփի մեջ, ինչ էր կերե Հովսեփը։ Ձեր անձերը շինեք, այսա հավատքն է։ Ինքը այդ կյանքին չի հավատում։ Ինչու այդ կյանքի գերին ես դու, ինչու դու այդ ցանկությունների գերին ես, որտեղ դու դրա մեջ ես տեսնում կյանքի իմաստը, դու հավատք ունես դրա վրա։ Ուրեմն եթե դու խնդրում ես, որ Աստված մաքրի, նախ քո հավատքը պետք է բժշկվի եւ դու դրանից ազատ կլինես։ Հովսեփի հավատքը դրա վրա չի։ Հովսեփի հավատքը Տիրոջ վրա է։ Նա հավատում է, որ եթե Հիսուս ունի, ուրեմն ինքը երջանիկ է։ Թեկուզ ստրուկ, ինքը ֆիզիկապես էր ստրուկ, բայց հոգեպես ստրուկ չէր։ Տեսակ որ ստրուկ չէր։ Թե չի երևում։ Գայթակղությունը, այն էլ ինչ գայթակղություն, այսպես Հովսեփի առջև է կանգնած, որ մարդիկ գերի են մարմնին, բայց հանգարց հայտնվել է մի երիտասարդ, որը ստրուկ չի, մերժում է այդ փաստը, այդ ակտը, որից կարող է կախված լինել իր փրկությունը ճակերտավոր։ Մերժում է Հովսեփը։ Փառք Տիրոջը։ Այս Սուրբ Հոգին ուզում է այ քո անձը այդ հավատքի վրա կառուցես, որ դու իմանաս որու ես հավատացել, որ
Հիմա ես ուզում եմ կարդամ նոր կտակարանում, այսպիսի հավատք տեսնեք, որ սա կատարվի քո վրա, այսի ֆիզիկապես կատարվավ, հիմա կատարվում է հոգևոր աշխարհում, կարդում եմ Փիլիպեցիս 3-րդ գլուխ, շատ լսեք սիրելիներ, 7 եւ 8 համարները, բայց ինչ որ ինձ շահ էր, զանիկա Քրիստոսի համար վնաս սեպեցի, եւ իրա բոլոր բաներն ալ վնաս կսեպեմ, իմ Տիրոջս Քրիստոս Հիսուսի գերազանց գիտությանը համար, որու համար ամեն բանեն զրկվեցա, շատ լսեք, ամեն բանեն ինչ եղա, այսինքն Պողոս առաքյալը նույնպես երիտասարդ ժամանակ է ապաշխարել, եւ որ ապաշխարել է, ուրեմն ինքը զրկվել է երիտասարդական, ճակերտավոր հասկացած կյանքից, եւ ինքը ասում է, որ իրոք ես զրկվեցա, սիրելիներ, բայց ինչ որ ինձ շահեր եւ իրա բոլոր բաներն ալ վնաս կսեպեմ իմ Քրիստոս Հիսուսի գերազանց գիտության համար, որու համար ամեն բան են զրկվեցա եւ աղտեղություն կսեպեմ, հալելույա, հավատքը տեսեք, այ կառույցը սա է, ինչ եմ համարում, աղտեղություն կսեպեմ, սիրելիներ, որպեսի Քրիստոսը շահին, հալելույա, Հովսեփը աղբ համարեց մարմնավոր կյանքը, աղբ, պատկերացրեք մի այդ աղբակույտը բերել է սատանան գայթակղություն որպես եւ ասում է արի խնջույք արա եւ առաքյալը ասում է այդ աղբը ես աղբ ուտելու ցանկություն չունեմ, ես զզվում եմ այդ աղբանոցից, ես կերակուր ունեմ ուտելու եւ իմ կերակուրը ճշմարտությունն է։ Տեսնում եք կառույցը, ձեր անձերը շինեք, այս հավատքի վրա շինեք, սիրելի երիտասարդ եղբայրներ, քույրեր, խոսքը հիմնական ուղղում եմ երիտասարդներին, թեկուզ դուք մի մտածեք, որ մեծ ասակները չունեն սրա կարիքը, շատ ունեք սրա կարիքը, որ ձեր անձերը սուրբ հավատքի վրա շինեք, որտեղ չկա մարդկային խառնուրդ մտքի իմաստության, դա միայն Աստծո բերանից ելած խոսքն է, սուրբ է, մաքուր անարատ է, երբ որ քո անձը այդ հավատքի վրա է կառուցվում, հաղթություն է սա, ոչ թե միայն հիվանդություններին ու պրոբլեմներին, մեղքի բնությանը եւ սատանայի բոլոր գայթակղություններին եւ նրա բոլոր մեղքի կառույցներին, այստեղ է որ կողկրտում է Աստծո տկարը, այստեղ է որ ձեր մեջին ավելի զորավոր է, քանի հոգի կան, որ այս կառույցը ունեն, քանի հոգի կան, որ իրանց կյանքում կառույց է գնում, եւ քանի հոգի կան, որ չի սկսվե, բայց Սուրբ Հոգին ուզում է, որ այսօր սկսվի, ում կյանքում որ չի սկսվի, ում կյանքում սկսվել է շարունակվի, ուրեմն դու շատ այդքան մի փափագի, այդ որ պահերով ապրես, յոլա եթաս, դու աղոտ քարա, որ հավատքով հաստատվես, որ թեկուզ նրա ներկայությունը չես զգում, հակառակ պրոբլեմ ես զգում, հիվանդություն ես զգում, թեկուզ սատանայի մտքերն ես զգում, հարձակումներ ես զգում, բայց քո հավատքը հաստատ է նրա վրա, դու կասկած չունես, դու Հիսուսի անունը շարունակում ես կանչել եւ փարտալ այդ անունին, եւ ինչքան էլ յոթնապատիկ ու հարյուրապատիկ կրակը թեժանում է քո կյանքի պրոբլեմների, հավատքն էլ է թեժանում, հավատքը չի մարում, հավատքն էլ է թեժանում, քո անձը նրա վրա է կառուցված, սատանան ասում է Աստված արդեն թողել է քեզ, որտեղ դու չես զգում, ուր է, քանի տարի աղոթում ես, էլ չես զգում, եթե Տերը քեզ հետ է, բա ոնց ես վիճակի մեջ ես, սատանան հիմա էլ է նսեմացնում Աստծո խոսքը, Ադամին ու Եվային ասեց, ինչ է ասել Աստված, եթե ես պտուղից ուտեք կմեռնեք, որ ուտեք չեք մեռնի, ինչ է ասել Աստված, այսօր էլ նույն հարցադրումն է, Աստված ասել է, որ ամեն օր ես քեզի հետ եմ, մինչև աշխարհի վերջը, գիտեք թե չգիտեք, բայց սատանան փորձում է Աստծո խոսքը նսեմացնել, բա ուր է որ քո հետ է, փաստացի է խոսում սատանան, որ քո հետ է, ինչ ես հիվանդացել,
Բայց ես փորձանքը քո գլխին պետք է գար։ Բա ինչու աղոթում ես, քանի տարի է պատասխան չկա։ Փաստացի է խոսում սատանան։ Աստծո խոսքը նսեմացել է, շատերը կասկածում են, անգիր գիտեն այդ համարը, բայց էլ նրա հետ հույս չեն կապել։ Ձեռքերը փրփուրներին են գցում արդեն։ Թող այսօր քո հավատքը բժշկվի Հիսուսի անունով։ Աստծո խոսքը այաղոտ կարա որ բարձրանա, այո նա ինձի հետ է, այո եւ ամեն, բայց իմ խելքը չի հասնում նրա գործերից, բայց ես նրա վրա չեմ կասկածում։ Պետք է փառավորեմ մինչև վերջ։ Ձեր անձերը շինեք այս հավատքի վրա։ Թեկուզ այդ պահերը չկա, Հակոբ այլևս չկա, որ աղոթում է Հովսեփի համար եւ նրան քաջալերում է։ Չկան հավատարիմ մարդիկ, բոլորը կռապաշտ են, գայթակղությունն էլ դեմն է, բայց իր մեջ կառույց կա։ Հալելույա։ Ինքը ասում է, որ ես ինչպես մերժեմ Աստծուն, այդ մեղքը չեմ գործի նրա առաջ։ Այսինքն ես չեմ կարող նրան հայոյել, չեմ կարող նրան մերժել, ես գիտեմ, որ ու եմ հավատացել։ Ես տեսնում եմ, որ Սուրբ Հոգին նորից հավատքի բժշկություն է անում։ Դրա կարիք ունեք Աստծո եկեղեցի։ Ես դրա կարիքն ունեք։ Ինչ հարցեր ես ուզում լուծվի, բոլոր քո հարցերը սրանից է կախված։ Ուրեմն բուն պատճառն է ցույց տալիս Սուրբ Հոգին։ Այս դրա համար դու պայքարի։ Եվ հիմա որ պետք է աղոթ կանենք սիրելիներ, պայքարը շարունակվում է, մտի այդ հոգևոր պատերազմի դաշտը, այդտեղ լարվածություն պետք չի, այդտեղ մարմնավոր զենքեր պետք չեն, այդտեղ աղոթք է պետք եւ Աստծո խոսքի հավատք, այդտեղ պետք է մանանեխի հատը աշխատի եւ այդ հավատքով դու պետք է աղոթես։ Հալելույա Հիսուսին։ Տիրոջ զորությունը ներկայա բժշկելու, այս Սուրբ Հոգին էսի է ուզում քո կյանքում կառուցել։ Ձեր անձերը սրա վրա շինեք։ Սիրելիներ, տեսնում եք, թե չեք տեսնում։ Սուրբ Հոգին չուզում մենակ լսեք, ուզում է տեսնեք, կյանքը տեսեք, տեսեք կառույցը, տեսեք հավատքը, ձեր անձերը շինեք այսօր։ Տեսեք Հովսեփի, Պողոս առաքյալի կառույցը, աղբ եմ համարում երիտասարդական ցանկությունները։ Ուրեմն ոչ թե չի կարելի, կամ դժոխքի վախից այս մարդը հազիվ իրան զսպում է, որ մեղ չգործի, աղբ եմ համարում։ Ով է իրան հազիվ զսպում, որ աղբանոցից չկերակրվի։ Ով է հազիվ զսպում իրան։ Երիտասարդներ, ձեր բարձրացրեք։ Ով է հազիվ իրան զսպում։ Երբ որ տենում է փողոցում մի տեղ աղբակույտ է թափված։ Հոտած եսի մինչեր, հազիվ քեզ զսպում ես, որ քո սովը դրանով չկշտացնես։ Ով է։ Սիրելիներ, նորմալ մարդը ազատ է, որովհետև նա ճանաչում է ճշմարտությունը եւ այդ ճշմարտությունը իրան ազատ է անում։ Այս Սուրբ Հոգին այսի ազում շինի քո մեջ։ Որ ոչ թե դու հազիվ զսպես քեզ, հոգևոր կյանքը դառնա տառապանք, հապա դու հավատքով ապրես, կող կրտելով սատանայի բոլոր ստերը եւ հակառակ կենաս, ինչպես Հովսեփը հակառակ կեցավ, հաճելի չի։ Թեկուզ շարունակվեց հալածանքը, բայց Աստծո մարդը ապրում էր միայն այդ հավատքով, որ ինքը Տեր ունի, ինքը որբ չի։ Թեկուզ Եգիպտոսում օտար երկրի մեջ Իսրայելի համար համարվում էր Հովսեփը մեռած, բայց Աստծո համար Հովսեփը կար։ Դու Աստծո համար կաս։ Կարող շատերի համար մեռած ես համարվում, չեն էլ ուզում քեզանով որևէ մեկը զբաղվի, բայց մեկը կա, որի համար դու ապրում ես։ Եվ ինքը քո հայրն է։ Եվ ինքը քո հովանավորն է, որպես հայր։ Ոչ թե միայն լոկ հովանավոր, ոչ, նա քո հայրն է, նա հովանավորում է քեզ բոլոր հարցերում։ Մի վախնար։ Ալելույա Հիսուսին։ Սիրելիներ, լրիվ հավատքի բժշկություն այդում։ Կանգնենք աղոթքով միանանք Սուրբ Հոգում։